Zecuții e banatării arătul harțări între... Concret ce ca... Banatării băiatăia concret. Banatării... Așa că ulihania am... Am... Mechi... La căvă n-am găsat când se găsă vătă. Мели, Ереванской. И, допустим, остались те же самые силы и все. Но есть люди, за которых мы должны пойти. Гареванеря Гарцумер, Цанатум, Марти Гарцумер, Арсумер. Ум. Для этого. Если это агитация не бачит, что где мы? Это интеллект. Время. Знаешь, Վալերի Պետրոսյանի կողմից հարցը, ինչ անենք տեղական ուժերում։ Ես ասեցի, առայժմ մենք պետք է կոչ անենք, որ բոլորը հանդես գան մեկ ճակատով։ Իսկ եթե արդեն բանը հասավ նրան, որ էլի սկսեցին այդ խաղերը, որ մեկը իր կողմն է վարում, մեկը ուրեմն ասում է, ես եմ ամենալավը, մարդիկ ովքեր 10% են փախցնելու, մենք մինչև ընտրությունները, այսինքն սեպտեմբերի 17-ը, նիստ կգումարենք, կորոշենք մեր դիրքորոշումը այդ պահին։ Մինչև սեպտեմբերի 17-ը մենք այս փուլում ոչ ենք անում ստեղծել մեկ ճակատ։ Ինքներս ասում ենք, որ առանձին, այսպես ասած, այդպիսի խաղերին չենք մասնակցել։ Դրա համար մեր ասած այսօր դա է, անդիմադիր մեկ ճակատ, հակառակ դեպքում, ով որ գնում է առանձին-առանձին այսպիսի ուրեմն խաղերի, դա իրականում կարելի ասել աշխատում են Նիկոլի դաշտում, որպեսզի ապահովեն ընտրությունների օրինականություն, այսքան։ Ինչ վերաբերում բանաձևին, բանաձևը չի հրապարակվել, բանաձևը այսօր նախագահությունը ընդունել է հիմք, և ուրեմն կան մի առաջարկներ Գալաջանի կողմից, բայց դրանք խմբագրական բնույթի առաջարկներ են։ Ինչ ուրեմն բանաձևին, ապա բանաձևը ուրեմն առաջարկում են ընդունել հիմք, Գալաջանի խմբագրական առաջարկությունները մենք հետո կնայենք հրապարակելուց առաջ։ Ուրիշ հարցեր կան, ախնդրեմ կարելի։ Մենք ինչ վերաբերում ենք, մենք միասնություն է դաշնքի, ինչ-որ աջակցություն ենք ունենք։ Իսկ դավում են մենք, ես կրիչ կիլում են։ Չէ, միաբանվում են մի Մայր Հայաստան և միասնություն, բոլորը, ովքեր որ Նիկոլին հակառակ են դեմ են, Մայր Հայաստանը դա մի հատ պատգամավոր է, որը որ մեկ Նիկոլի կողմից էր, մեկ չգիտեմ Օսկանյանի կուսակցության մեջ էր, մեկ Ձենչեր հանում, մեկ Ռոբերտ Քոչարյանի հետ էր, վերջը մեկ Սամվել Բաբայանի հետ էր, մեկ տնսը չհասկացանք։ Մի պատգամավոր է այդտեղ։ Դա շատ ուրեմն անհետևական մի ուժ է, որը որ հետևոր մենք չգիտենք ընդհանրապես ինչ է ուզում։ Ուժել չի։ Մի քանի հոգի հավաքվել են, գնացել են մոնումենտում, նկարվել են, իրենց թվում է, որ իրենք դարձել են դրանով քաղաքական ուժ։ Ինչ են ուզում, ինչի համար են ուզում։ Եթե ուզում են, որպեսզի այդ մի պատգամավորը Անդրանիկ ինչ աներ ազգային արդեն չեմ հիշում, դեռ չէ, դառնա Երևանի քաղաքապետ, չի դառնալու ինքը քաղաքապետ։ Եթե իրանք ուզում են, որպեսզի Նիկոլին դրանով օգնեն, այսինքն գնան, ասեն, մենք մասնակցում ենք, վերցնեն, չգիտեմ, 4% ունենան 4 հոգի ավականի, ասենք դեր, լավագույն դեպքում բանում, դա ուրեմն օգնություն է Նիկոլին։ Դրա համար այդ… Ես նկատեցի, որ Քոչարյանի խմբի մարդիկ են ունենում։ Կան մի քանի հոգի Քոչարյանի խմբից, կան մի քանի հոգի Ոսկանյանի խմբից, կան մի քանի հոգի… Դե Քոչարյանի խումբը, Քոչարյանը եթե ուժեղ խումբ ունենար, այն ազգային ժողովի բան կանեին, 20 քանի հոգի պատգամավոր ունեին, մի կուսակցությունը, որ այդ Հայաստան դաշինքում էր, թողից դուրս եկավ։ Չէ, երկու կուսակցություն էին, դաշնակցություններ և բաններ, անունչա։ Վանեցյանի։ Չէ, Վանեցյանը բանի, պատիվ ունեմ մեջ էր։ Եվ այդ սյունեցիների այդ կուսակցությունները, անունը համողանում։ Այդ այդ կուսակցությունները անունները չենք հիշում։
Ei, mai că toți dur se cam, n-aș da și acțiune, n-aș mai iesim. Arăz napez banșică. Așa că, ima e temi pat gama, vor e tandranică. Ele, mă sunt, vor e rela, Oscaniani, așa că, cu sarcian. Tevanian, da. Oscaniani, cu sarcian, mă, așa că, Oscaniani, mă, că, ghideng, ova, incea, e val, e val. Da, varsen antama, e, temi ce mai varsen antama. Eto, vom să tărăl, hase, Robert Cocerani, mă, eto, ima incea uzum. Mi-a fost că, da, an, iete uzumen, urem ait ujere, nu resim asum. Ait ujere, cam ujeri, tehnatul ne reski, ujeri. Ujeri, na, vor asum, ce mi-a anum, asuma, gapari ujatalis, cazma kevčakan ujatalis, leratvakan ujatalis, ce gidem. Uje da, ksan hoki te avakan, ne ksan ankam avakan, ne karvel, ne ket mai reastan, ne karvel ovci. Gorzova. Dramaș, te-ai spus, e ban ce-mi tăi, nu? Et mi-a spus, nu scrie, ce-ți se ceas ca sovă, ce-or s-o chin, ce-or marticin, et ce-or s-o chin, ce-or s-o cum mi-a spus, nu? Șat la vad, tot ce-ar n-a chin, ce-or s-o cum mi-a spus, nu? Asta. Stora grahava că voi și le tatar numai. Care e gen, stora grahava că ele voi mi-a încă, chiar acum. Marcuțean, patuțean, meci. Voi mi-a hoch, ci pohansvel, asta e miterit, mistere. Stora gravakov, եթե լիներ, ես բոլորն է stora gravak կանենք, ասենք հիմա ասենք ես մի տարածքը տվեք մեզ, ես մի քաղաքը տվեք մեզ, stora gravakov, հələ որևէ բան երբեք չի եղել, դրա համար հիմա stora gravak հետո զբաղմունքը որպես նորմալ է, բայց եթե զբաղմունք չի, եթե մենք ուզում ենք մտածնեմ ենք երկրի մասին, Արցախի մասին, էլ եմ ասում, stora gravakov դեռևս մարդկության պատմության մեջ ոչ մի անգամ մի Caracusi centimetr, mi ierkris, mi ierkris, ce nu pot face? Da, da, da. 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 Da, da, Ոչ մի անգամ քաղաքական որևէ առարկայական գաղափարախոսություն չեն տրել։ Էլ եմ ասում, նույնիսկ եթե ամենալավ տեխնացում լինի, ամենա, չգիտեմ, ճիշտ տեխնացում լինի, այսօր մի տեխնացում ստեղից, մի տեխնացում դեղից, մի տեխնացում դեղից, դա օգնություն է բանի։ Ես նկատում եմ ինք առաջադրվելա ընդդիմության կողմից, ընդդիմության թե ախր ընդդիմությունը ո՞րն է։ Եկեք հասկանանք ընդդիմությունը ո՞րն է։ Եթե մարդը գնացել է, ասենք Սաղկյանքը Նիկոլին է ծառայել, այսօր ասում է, ես մի քիչ ուզում եմ իրան քննադատեմ, դա անդիմություն է։ Դե Թաթույան ընդհանրապես քաղաքական քաղաքականության մեջ չի եղել։ Դե իրան առաջադրող չկա։ Ոչ մի առաջադրող չկա, ինքը քաղաքական գործիչ չի։ Ուլիխանյանի մասին եմ հարցրել, ինքը Չիկոյի արժանի չէ, որ ասենք թե լինի լիդեր։ Որպես անհատ իմ կարծիքով արժանի է, բայց եթե եմ ասում, այսօր անհատների հարցը չի։ Անհատների հարցը չի։ Մենք այսօր պետք է կարողանանք, չէ, ինքը ասում է, ես սկումբ եմ ստեղծում։ Թող բոլորը, մենք ինչ ենք առաջարկում, ասում ենք կուսակցություն, 16 կուսակցությունների ֆորմատը։ Բերեք վերականգնենք։ Բերեք ամրացնենք դա եւս, չգիտեմ, 10, չգիտեմ, 10 կուսակցություն, 15 կուսակցություն, անհատ։ Հա, թող գան, թող նույն Թաթոյանը գա, թող նույն, չգիտեմ, այդ Անդրանիկը գա, Թևանյան եւ այլն։ Ոչ մեկ չպետք է ճանապարհը բացի դրանց մուտքի։ Բայց այդ 16 կուսակցությունների ֆորմատը պետք է վերականգնել։ Մենք առաջարկում ենք բոլոր մնացած 15 կուսակցություններին ու ասում ենք, որ մենք համաձայն ենք։ Առաջարկում ենք, դուք էլ ասեք, դուք էլ եք համաձայն, գնանք նստենք, ոնց որ ժամանակին ստեղծեցինք մի հատ ճակատ, այդ ճակատը ընդլայնենք, նորանոր, չգիտեմ, միասնությունա, հայրենիքա, Հայրենիքի միասնությունը, միասնության հայրենիքը, ինչ ուզում եք, ոնց ուզում եք, այդ անունները այնքան շատ են այսօր։ Մեկը ծնվում է, մյուսը մեռնում է, հետո այն մեկը ծնվում է, մյուսն է մեռնում, այ երկու օր այն թիթեռի բան կյանք են ունենում։ Մեկը տենց չկան։ Ինչ եղան, ասում է, բա գնաց, բան, իր երեխեքի մոտ Ամերիկա։ Ե։ Այդու նայեք, նայեք այդ մարդկանց կենսագրությունը, նայեք իրանց ընտանիքները, նայեք, տեսեք որտեղ են, ինչ են։ Եթե լա կարևոր։ Եթե Հայաստանը վերանորոգ քաղաքապետի դիմում չի ասում,
ով կներողնի։ Ուրեմն այ շատ ճիշտ դիրքորոշում է։ Հայաստանը վերանում է քաղաքապետի ընտրություն են կանում։ Հարցը քաղաքապետի մեջ չի։ Քաղաքապետը ով ուզում ալինի։ Հիմա ինձ դրեք քաղաքապետ։ Ես կարամ հայկական հայաստանի քաղաքական դաշտերը դաշտի խնդիրներից ուզեմ, արսավի խնդիրից ուզեմ, թե ինչ։ Հարցը այն է, որ ընդդիմությունը միավորվի ով իսկապես ընդդիմությունը Նիկոլին, ոչ թե Խաղեան։ Միավորվի, ասի, ես ճակատ եմ ստեղծում, այս Հայաստան իշխանությունը փոխում ենք, սկսում ենք Երևանից, վերականգնում ենք որպես ազգային ժողով, 6-րդ գումարման ազգային ժողովը, այս ընտրությունում հաղթում ենք և ընդհանրապես ուրեմն այս Նիկոլական իշխանությունը հեռացնում ենք իշխանությունը։ Սա կլինի այո ճակատ, որը որ կգնա։ Ճանապարհը դա է։ Հետագա ճանապարհը ասացի, հետագա ճանապարհը մենք առաջարկում ենք այդ բոլոր կուսակցություններին, այն ինչ որ ես ներկայացրեցի։ Կարձագանքելը Հայաստանում ցավոք սրտի բոլորը զբաղված են այսօր աթորակռվով։ Ես լինեմ քաղաքապետ, մարզպետ, թաղապետ, կոմունալ բաժնի վարիչ, բան, չգիտեմ, աղպատարի մեքենայի վարորդ, բոլորը ինչ-որ բան ենք կիսում իրար հետ։ Ինչ-որ բան ենք կիսում, բայց տենց չեմ հասկանում ինչ են կիսում, երբ որ այդ երկիրը օրեցօր է վերան։ Եվս մի քանի ամիս և կարծում եմ, որ արդեն մենք երկրի մասին, պետության մասին որպես այդպեսի չեն կարող անել։ Ինչպես արդեն չեն կարող խոսալ, այսօր չեն կարող խոսալ Արցախի Հանրապետության մասին։ Չկա նման հանրապետություն արդեն։ Ոչ տարածքային իր ամբողջությունից մնացել է 1/3-ը, ոչ իր քաղաքական, ոչ իր ռազմական։ Անգամ ճանապարհ չկա, որ գնաս հասնես։ Դրա համար մենք պետք է հասկանանք իրավիճակի բարդությունը և ըստ այդ բարդության և պետք է գործել։ Ուրիշ հարցեր կան։ Էլի կան, ասա, Կարինե ջան, ասա։ Ուրեմն երկու օր առաջ Աշոտյանը մի րոպե Կարինեն ասի։ Հայկն Հապետյանին էի լսում երկու օր առաջ, որ ճիշտ ձեր առաջարկն էր ասում Ղարաբաղի համար, որ պետք է դիմեն Ռուսաստանին։ Այնտեղ ճիշտ բան ինքնորոշում ասեց ծայրահեղ վիճակ է։ Պետք է դիմեն Ռուսաստանին։ Ու ինքնորոշում ինչքան ուզում ես գոռա։ Քեզ չեն ասում, ընդհանրապես քո չեն խոսում։ Որ հələ հարցնեն, դու ուզում ես ինքնորոշվես, ուզում ես, չգիտեմ, ինչ անես։ Այսօր ինքնորոշվելը, ինքնորոշվելու համար պետք է ունենաս բանակ։ Այո։ Պետք է ունենաս միջազգային այնպիսի կառույց, որը քո ինքնորոշման թիկունքին կանգնում է։ Ունենք բանակ, չունենք։ Սպարտացիների գործունեությունն է։ Դե էդ էլ, բայց այդտեղ այլ էդ էլ իրանց խելքից էլ է։ Այսինքն դա։ Ժողովուրդ ջան, եկեք մի հատ հերթով, ինչ հարցեր կան, մի հատ ասենք, հետո անցնենք ելույթներին։ Ուրիշ հարցեր կան։ Ուրիշ հարցեր չկան, խնդրեմ ելույթներ։ Գեղամ, ելույթ ես ունենում, խնդրեմ։ Չէ, հարց էի տալի, անում եմ հարցը։ Հա։ Կան ուրիշ հարցեր։ Ելույթներ։ Չկան ելույթներ։ Ուրեմն բանաձևի տեքստի վերաբերյալ, բանաձևի տեքստը հիմնականում ներառված նախագահի զեկույցում, ես որ դրանից առավել բան չկա, Գալա ջան, դու հանկարծացիր այն զեկույցը լսեցիր, գաղտնի ուժի բան չկա, զեկույցը ընդունել նախագահությունը, ելեմ ասում, զեկույցի հիմնական մտքերը արտահայտվեց, բանաձև հիմնական մտքերը արտահայտվեց զեկույցում, զեկույցի ընթացքում, այնպես որ առաջարկում եմ բանաձևի ընդունումը, ընդունենք բանաձևը հիմնականում։ Որպես հիմք, որպես հիմք, հետո Գալաջանի համաձայնական առաջարկությունը, Գալաջանի եւ մնացած, եթե կլինեն ուրիշ առաջարկությունները հնարավոր վերաբերյալ, խմբագրելուց հետո հրապարակել հիմք ընդունել, դերակերպումը հիմք ընդունել, խմբագրելուց հետո արդեն հրապարակել։ Ճիշտ է։ Որ ընդունել որպես հիմք, նախագահությանը հանձնարարել վերամշակման առաջարկները հաշվի առնելով, վերջնական տեքստը նախապատրաստել է հրապարակել։ Շատ բարի։ Ովքեր են կողմ Գալաջանի առաջարկին։ Ձեր չկա։ Ընդունվեց միաձայն։ Օրակարգի հաջորդ կետը կանոնադրական փոփոխություններն են։ Աշոտ ներկայացնում թե։ Ստեն ներկայացնելու
առանձնապես բան չկա, մենք նախորդ համագումարին այդ հարցը քննարկել ենք։ Հա, ուղղակի որոշեցինք այս անգամ վերահաստատել, որպեսզի տանք գրանցման։ Եթե նախորդ համագումարի փոփոխություններն են, մեկ էլ այնտեղ մի կետ կա ֆինանսական միջոցների վերաբերյալ, պարզապես փոխում ենք մեր առաջ դա հիմնվում էր 1000 դրամ մինիմալ աշխատավարձը 1000 դրամ էր, հիմա մինիմալ աշխատավարձը 70,000 է, ուղղակի մինիմալ աշխատավարձի փոխարեն գրում ենք 100,000 դրամ իրավունք ունի նախագահը իր որոշումով կուսակցության միջոցներից ծախսել եւ մինչեւ 1 միլիոն նախագահությունը։ Առաջ ուրեմն գրած է պարզապես նույնը բանը 1000 մինիմալ աշխատավարձը։ Մնացած փոփոխությունները նախորդ համագումարի փոփոխություններն են, եթե կարիք կա ներկայացնենք, եթե կարիք չկա անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Կուսակցության ղեկավար մարմինների ընտրություն։ Անցնենք կուսակցության ղեկավար մարմինների ընտրություն, ուրեմն մենք ունենք նախագահության եւ վերստուգիչ հանձնաժողովի ընտրության հարցեր։ Նախագահության վերաբերյալ առաջարկը այսպեսին է, նախագահությունը քննարկել է, առաջարկում է ձեզ, ինչ վերաբերում է ուրեմն կազմին։ Նախ առաջարկում ենք բաց քվեարկությունը բանել եւ ցուցակով առաջարկություն կա ուրիշ։ Խնդրեմ Հաշու։ Հաշու հանձնաժողով։ Ստեղծենք։ Այդ Կարինեին Հաշու հանձնաժողովի նախագահ համաձայն է։ Դե հաշվես։ Կա առաջարկություն բաց քվեարկության ցուցակով։ Այլ առաջարկություններ կան։ Ուրեմն սկսում ենք նախագահ, փոխնախագահ։ Եվ նախագահությունը մեզ առաջարկել է վերընտրվել։ Կան այլ առաջարկություններ։ Ոչ։ Չկան այլ առաջարկություններ։ Դե ուրեմն դնում եմ քվեարկության։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Նախագահության անդամներ, հիմա առաջարկվում են Գեղան Գրիգորյան, Վարդան Աստվածատրյան, Հովիկ Գալաջյան, Աշոտ Աբգարյան, Զարուհի Բաբուխանյան, Վարդան Աստվածատրյան ասեցի։ Հա։ Եվ ուրեմն Քերոբ Սարգսյան, եւ մենք ունենք ուրեմն նոսա այսպես ասած մեր 5 կազմներ, եւ առաջարկում ենք ներգրավել մեր ASCO-ին որպես նախագահության անդամ։ Կան այլ առաջարկություններ։ Չկան այլ առաջարկություններ։ Դնում եմ քվեարկության, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա, միաձայն։ Հաշվիչ, հաշվիչ չէ, վերստուգիչ հանձնաժողով, հա, մենք ունենք վերստուգիչ հանձնաժողով, որի կազմում են, ուրեմն, Իլոնա Ազարյան, Վալերի Իլոնա Ազարյանը, Վալերի Պետրոսյանը, Գագիկ Խրշոյան, Խրշոյան այսօր ցավոք սրտի բացակայում, Վազգեն Գիմիշյան եւ Վազգեն Գիմիշյան բացակայում, բայց իրանք մնում են։ Հա, Լիլիթը, հա, մի հոգի դուրս է եկել Լիլիթը, եւ իր փոխարեն առաջարկվում է Արմեն Գևորգյանը։ Արմեն Գևորգյանին են առաջարկում։ Կան այլ առաջարկություններ տեխնասունների վերաբերյալ։ Ովքեր են կո։ Դեմ, ձեռնպա չկա։ Մենք կատարեցինք նաև այս կանոնադրական կետը, վերստուգիչ հանձնաժողովը համալրեցինք եւ ընտրեցինք։ Օրակարգը սրանում սպառվել է, առաջի մասը օրակարգը, հիմա մենք շուտով կանցնենք երկրորդի, Աշոտ խնդրեմ։ Հա, կանոնադրության փոփոխությունները, բայց մենք քննարկեցինք։
Վերկեցինք անվանության փոփոխությունները։ Մեր առաջի մասի օրակարգը մոտեցավ ավարտին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին մասնակցության համար։ Մարտում եմ, որպեսզի մեր հետագա աշխատանքը 4 տարի, որ մինչև 27-րդ համագումար անցնի ակտիվ, համախմբված, մեր երկրին նպաստ բերող, մեր ժողովրդի իղձերը իրականացնող և արտահայտող գործունեության։ Մաղթում եմ, որպեսզի մեր մոտակա 4 տարին մենք էլի հստակ ունենանք մեր գաղափարախոսությունը, կարողանանք դա ներկայացնել մեր ժողովրդին, ստանալ ժողովրդի աջակցությունը և դրանով նպաստ բերել մեր երկրի ամրապնդմանը և զարգացմանը։ Բոլորիդ էլ անձնապես մաղթում եմ առողջություն և երջանկություն, նաև երջանկություն այնպիսի երկրում ապրելու համար, որը մեր երազանքներին համապատասխանում է։ Սրանով փակեցինք մեր 26-րդ համաժողովը։